շանթ հերոստ ընկերությունը և նուրքարտը ներկայացնում են։ Մայիսի 12-ին, ժամը 18:30-ին, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրից, ուղիղ եթերում, համահայկական գլխավոր երաժշտական նախագծի X-Factor-ի ամփոփիչ շքեղ գալաշոուն, որով կհետերարվի հաղթողի անունը, լավագույն նախագծերի երաժշտական հրավարություն, Հայ Սուպերստար, X-Factor, Պարիր թե կարող ես, հայկական երգի վաղվա օրը սկսած երիտասարդ տղաների ընտրանին հանդիսատեսի անմիջական ներկայությամբ։ Մայիսի 12-ին, ժամը 18:30-ին, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում։ Տոմսերը պատվիրելու համար զանգահարել 099-01-91-01 հեռախոսահամարով։